Պարոն Մկրտչյան, գիտենք, որ դուք եղել եք Տավուշում, ինչպես կգնահատեք ստեղծված իրավիճակը, ինչ էին ասում մարդիկ, ինչ տպավորություններով եք վերադարձել։ Ոտքի էլ է, այդ գյուղի ժողովուրդը ոտքի էլ է, ապրեն իրանք, թասիբով են իրանց գյուղի համար հելել են ոտքի, բայց գիտեք ինչ կա, մենակ պետք է քո գյուղի համար չհելնես ոտի, այլ պետք է քո հայրենիքի, քո պետության համար հելնես ոտի։ Այսինքն այսօր Կիրանցի հարցն է, Տավուշի գյուղերի հարցն է, Ոսկեպարի հարցն է, ոչ չի մյուսը մյուս գյուղերի հարցն անելու։ Պետք է ցանկացած մարդու համար Կիրանցը համարվի տուն, Ոսկեպար համարվի տուն, այդ տենց պետք է նայեն հարցին, այսինքն ոչ թե մենակ պետք է Կիրանցիներն ու Ոսկեպարցները հելնեն ոտի, այլ ամբողջ այ ազգը։ Ու խնդրի լուծումը Երևանում է, Տավուշում չէ, ես ինչ եմ ասում, ամենտեղ ժողովուրդներով ո՞նց են Կիրանցիները հելել ոտի, չէ ճանապարհներ են տակում, այդ նույն ձևի ամեն ռայոնում, ամեն քաղաքում, ամեն գյուղում, քաղաքի ամեն փողոցում պետք է տեղի ժողովուրդը հելնե ոտի ու տեղ ճամփե կփակեն, որ համատարած լինի, որ իշխանությունը փոխվի։ Այս իշխանություններից սխալ են անում, որ պահանջում են, ասում են խիեք տալիս, սրանք պետք է տան, դու պետք է մեզ ժողովուրդ ջան, մենք պետք է ասենք, խի չենք սրանց հեռացնում, պետք է այս իշխանություններին հեռացնենք, այսինքն սրանցից պետք է պահանջենք, մենակ հեռացեք, որովհետև եթե սրանք մնան տալու են, ինչքան ուզում եք ասեք խիես տալի, մեկային կտալու է, չգիտես որ տալու է, հեռացնելու ձևն էլ ասում եմ շատ հեշտ է, շատ հեշտ, առանց արյուն, առանց ինչ-որ բռնության, ժողովուրդը ընդամենը ին ժողովուրդը ին զանգվածը, որը որ այսօր ատում է այս իշխանություններին, դիհելնի դուրս։ Իսկ ժողովրդի բացարձակ մեծամասնությունը այսօր սրանից քրվում են, այս իշխանություններին քրվում են, ատում են, բացի իշխանության մեջի մարդկանցից ու իրանց բարեկամներից մնացած սահսա քրվում են սրանց, բայց չեն հելնում հələ որ ոտի, բայց ես վստահ եմ, որ պիտի հելնեն ոտի, որովհետև նույնիսկ կենթանի, այդպես կենթանի չես գտնի, էլ չեմ ասում մար, որ հա բզես, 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 ինքը մի հատ չգազազի, սենց հակահարված չտա, հիմա ինչքան կարելի է մեր ազգին բզել, սխմել, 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 վերջին պայթյունը լինելու է, ես վստահ եմ, ուշանում եմ, բայց լինելու է։ Պարոն Մկրտչյան, մենք երեք տեսանք, որ 20 պայմանագրային զինծառայող միացավ Տավուշցիներին, սակայն այսօր առավոտյան արդեն քնչականում զղջում էին իրենց արարքի համար։ Դե լավ չի, որ զղջում էին, բայց կգա վախտը, որ կմիանան ու էլ չեն զղջա, վախեցել են, որ զղջում են, բնականա, եթե զղջացել են, չեմ լսել ես, եթե զղջացել են, սխալ են արել, որ զղջացել են, ինչի համար է զղջում, որ կան մեզ հայրենիքի կողքը, այսինքն սրանք տալիս են մեր հայրենիքը, մեր պետության հայրենիքի համար մեր թշնամին ես իշխանություններն են, այդքան Թուրքիան ու Ադրբեջանը չեն, ինչքան ես իշխանություններն են, որտեղ թուրքը չի մեզնից վերցնում, ես սրանք են տալիս, հիմա եթե դու պաշտպանում ես քո պետությունը, թե դու զղջում ես, դե կարող է ճնշել, բնականա ճնշել են, զղջացել են, հիմա գերիներին էլ որ բռնում են, ընդեղից ինչ ասես խոսում են, ու հետո այսօր նույն տպավորությունն է, նույն տպավորությունն է, ու հետ իրանց հոգու խորքում այդ ձև չեն մտածում, բայց կգա վախտը, որ դրանից էլ չեն վախենա, համատարած դուրս կգա ժողովուրդը, ես վստահ եմ, այդ պայթյունը լինելու է, չի կարա չլինի, պայթյունը լինելու է։ Մենք տեսանք նաև, որ Տավուշի շրջանի, հա, կառույցի նախագահ երկրապահների մեքենան էր փորձում քշել Տավուշիների վրա։ Ես երեկ էլ անդրադարձել եմ, կակրաս հայելի ակումբում էլ այդ հարցը Անժելայի մոտ ինձ տվեցին, էլի ասեցի, երկրապահը պետք է այսօր հելնի կանգնի ժողովրդի կողքը, ես ինչ եմ ասում երկրապահի տղեկին, ասում եմ ձեր ցավը տանեմ, ով որ այսօր առաջնագծում կանգնած է, ես իրանց կյանքին մեռնեմ, որովհետև իրանք իրանց կյանքը դրել են զոհասեղանին, հենց թեկուս հանունից, բայց իրանք ընդ ժիվոյ միշեն կանգնած են, ժիվոյ միշեն, ու իրանք ընդ դիրք չեն պահում, չեն կարա պահեն, որ պահին թուրքը որոշի, որ գա առաջ, ընդամենը իրանց սպանելու է ու գա առաջ, իրանք չեն կարելու թեկուս իրանց կյանքի գնով այդ դիրքը պահեն, բայց որպեսզի արդյունավետ լինի ձեր պայքարը, այդ եմ ասում երկրապահի տղեկին, եկեք միացեք ժողովրդին, եկեք ճամփա փակեք, այս իշխանություններին որ փոխենք, բայց այն ժամանակ երկրապահներ ջան, իմ մարտական ընկերներ ջան, ձեր ցավը տանեմ, այն վաղ թուրքը մեզնից ո՞նց էր վախում, ո՞նց էր վախում, թուրքն էր չէ մեզնից, ի՞նչն է փոխվել, այսօր դուք ընդ ժիվոյ միշեն եք կանգնած, դուք ընդ դիրք չեք կարող պահել, ի՞նչն է փոխվել, մի բան, գերագույն գլխավոր հրամանատարը ու իշխանությունը, այսինքն դա փոխում ենք ու սահմանում ենք տեղը, դուք էլի ձեր առաջվա ոգով սահմանները կպահեք։ Կարծում եք երեք նույն տեխնոլոգիաներով ինչ եղավ 2018-ին այսօր հնարավոր դինելու է իշխանություն փոխել։ Տեխնոլոգիան ես չեմ կարող ասեմ հնարավոր է թե հնարավոր չի, բայց ես մի բան կարամ ասեմ, եթե ժողովուրդը ելնի ոտի, տեխնոլոգիա, մեխնոլոգիա պետք էլ չի, այսինքն ընդհանրապես այդ ընդհանրը տեխնոլոգիան ընթացքում կարող է մի հատ նոր տեխնոլոգիա ստեղծվի, այսինքն ինչն է ասած, եթե ժողովուրդը այն ատելությունը, որ այսօր իրանց մեջ կա դեպի իշխանությունը, ընդհանրապես հելնեն փողոց, հելնեն պայքարի, տեխնոլոգիա, մենք կարող ենք նոր տեխնոլոգիաներ ստեղծել, որ ամբողջ աշխարհը ասի, արի ինչ արեցին, էսի մի հատ նորություն էր, ուզում եմ ասեմ տեխնոլոգիան, եթե ժողովուրդը իր մեջ չի որոշել, որ դուրս գա պայքարի, ինչ ուզում ես արա, չի դուրս գա,
հասկանա ոչ ինչ տեխնոլոգիա լուսում ես բերդին, ոնց որ ասում են ոչ թե պետքա օրենքը ուժեղն էլ, օրենքը կիրառողները պետք ուժեղն էլ, նույն էլ էսա տեխնոլոգիա պետք կիրառել ուզի ժողովուրդը, եթե ուզի կհելնեն ու կանեն ասում են, հենց այդ առանց ինչ որ կազմակերպելու էլ կհելնեն ու կանեն, պետքա մարդիկ իրանց մեջ որոշեն այդ կոտրված վիճակը, այդ հուսահատված վիճակը իրանց մեջ պետքա փոխվի ու կտենակ որ այդ տեխնոլոգիա մտածելու կարիք չկա, հելնելու են ու անելու են, փոխելու են այս իշխանությունները. Շնորհակալ եմ.